Փառք Հիսուսին, փառք մեր Տիրոջը, եղբայրներ, քույրեր, պետք է գոհանանք իհարկե, որ այսօր էլ Աստված մեզ հնարավորություն տվեց իր ներկայության մեջ լինել միաբան, սա օրհնյալ բան է, եւ այսօր կարողանանք լսենք, լսողականջ ունենանք, թե այսօր հոգին ինչ ասում մեզ, ինչ ասում եկեղեցիներին, որովհետև այս ժամանակների մեջ պատերազմ ա գնում, կյանքի և մահվան, փրկության և կորստի։ Նրանք, ովքեր ընտրել են նեղ ճանապարհը, իսկ մի մասն էլ կա, որ լայն ճանապարհով ա գնում։ Գիտեք, կարող է մենք շատ էլ այստեղ ենք, շատ էլ մենք եկեղեցու անդամ ենք, բայց մենք լայն ճանապարհով ենք գնում։ Տերը օգնի մեզ, եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է այսօր դժվար ժամանակները, չար ժամանակները ըստ Սուրբ գրքի տենում ենք աշխարհի իրադարձությունները եւ զգում ենք, որ ուրիշ համ ա գալի, ուրիշ հոտ կա աշխարհից, որը տանում է ավելի մեծ իրադարձությունների, փորձությունների եւ մենք պետք է ուշադիր լինենք Աստծո խոսքին, եկեղեցու հետ միաբան լինենք, որը շատ կարևոր է։ Թող Աստված օգնի, ուզում եմ խոսամ հիմնական իմ խոսալու նյութը հավատարմությունն է, ուզում եմ խոսամ հավատարմության վրայով եւ թող Աստված օգնի ուրեմն, որ մենք այդ գեղեցիկ պտուղը հավատարմության, որպեսզի ձևավորվի մեր մեջ։ Ես ունեմ կարդամ Մատթեոս ավետարանից 24-րդ գլխի 45-րդ խոսքից. Ով է այն հավատարիմ ու իմաստուն ծառան, որ Տերը իր ծառաների վրա դրավ, որպեսզի ատենին անոնց կերակուր տա։ Երանի այն ծառային, որ իր Տերը եկած ատենը պիտի տեսնե, թե այնպես ըրած է։ Ճշմարիտ կսեմ ձեզի, որ իր բոլոր ունեցածի վրա պիտի կեցցնե զանիկա։ Հապա եթե այն չար ծառան իր սրտի մեջ ասե, իմ Տերս իր գալը կուշացնե, եւ սկսե ծառայակիցները ծեծել ու գինովների հետ ուտել ու խմել, այն ծառային Տերը պիտի գա այնպիսի օրը, որ պիտի չսպասե, այնպիսի ժամումը, որ չի գիտեր, եւ զանիկա մեջտեղեն պիտի կտրե ու անոր բաժինը կեղծավորների հետ պիտի դնե, այնտեղ պիտի լինի լաց եւ ատամների կրճտել։ Ուրեմն Աստված օգնի, եղբայրներ, քույրեր, այս համարները մեզ բան ասեմ եւ ընդհանրապես ինչ նշանակություն ունի հավատարմությունը։ Մենք երևի ստեղ շատերս ուխտ ենք կապել ջրի մկրտությունով եւ ես ինչքան հիշում եմ եւ որ մկրտվում են շատ ուրախություն ալինում, շատ ոգևորություն ալինում, բայց այդ ուխտը մենք պետք է այդ ուխտին հավատարիմ լինենք։ Ջրի մկրտությունով ուխտ ենք կապում, մկրտվում ենք, որ մենք պետք է Տեր քեզ հավատարիմ լինենք, բայց ինչքանով ենք հավատարիմ։ Գիտեք, մենք գործ ունենք խավար ուժերի հետ, ուզենք թե չուզենք գործ ունենք, նա իր գործը անում է, նրան առաքյալն ասում է մռնչացող առյուծի պես, նա առյուծ չի, բայց մռնչացող առյուծի պես ման է գալի, թե ում կուլ տա։ Դրա համար Աստծո խոսքը մեզ զգուշացնում է, որ մենք արթուն լինենք ամեն ժամանակ եւ զգուշ լինենք եւ ինչու պետք է եկեղեցու հետ
ծառայողների հետ, սպասավորների հետ միաբան լինենք, որտեղ շատ բաներ կա, եւ որ մեզ զգուշացումներ ալինեմ, եւ որ խրատներ ալինեմ, մենք ականջ դնենք։ Տեսեք, օրինակ 5 տականի մեջ պետք է ակամա այս թեման հիշացնեմ Սամսոնին։ Գիտեք, մարդիկ իրանց նման են, մարդկային կերպով են մտածում ամեն բաները։ Գիտեք, այդպես էական նշանակություն չեն տալի, թե Աստծո խոսքը ինչ ասում։ Այս մի պատվիրանքը, օրինակ, ոչինչ մի տես բաներ ենք անցկացել, դա այդքան կարևոր չի։ Կարող մեր խոսքերով չենք արտահայտում, բայց մեր կյանքով խոսում ենք այդպես։ Բայց հիշենք Սամսոնի պատմությունը, իմիջիայլոց պատմությունները լավագույն դաստիարակն են մարդկանց խրատելու, երեխեքին խրատելու։ Ինչ կատարվեց։ Սամսոնը իսրայելացի էր, գիտեր, նա պետք է մովսեսական օրենքը իմանար, որ գրված է քո աղջկանցը օտարազգիներին չտաս եւ օտարազգիներից կին չառնես։ Եվ որ ասավ, որ հավանել եմ իմ աչքերին հավանելի է, նրա հայրը մայրը ասին, ինչ է, Իսրայելի մեջ աղջիկ չկա, որ գնացել ես այդ օտարազգի անթլպատ փղշտացիներից ես աղջիկ ընտրեմ։ Տեսեք, սա այս պատվիրանքը երևի հենց այնպես նայեց։ Եվ գիտեք, հլահերուն գնանք ավելի, ինչ պատահեց այդ պատվիրանքը արհամարելու համար։ Սամսոնը հասավ այնտեղ, որտեղ որ այդ անառակ կնոջ ծնկների վրա իր օծված գլուխը դրեց եւ իր ուխտի մազերը ածիլեցին։ Եվ իր զորությունը գնաց, որ Աստված տվել էր այդ ուժը զորությունը Իսրայելը պաշտպանելու համար։ Եվ փղշտացիկ եկան, բռնեցին, կապեցին, տարան գազա, աչքերը հանեցին եւ աղորիքի քարեր պտտան։ Տեսեք ինչ անում թշնամին։ Տեսեք ինչ կատարվեց, ինչ ողբերգություն կատարվեց, ընդամենը մի պատվիրանք անհնազանդ եղավ։ Ինչքան պատվիրանքներ ենք անտեսում եղբայրներ քույրեր։ Մի տեղ ժողովելը, հա դե ոչինչ։ Ես մի անգամ չեմ գնա, հալբատեր մի անգամ կհաջողվի կգնամ։ Բայց այս բաները մեզ բացասական ազդեցություն է թողում եղբայրներ քույրեր։ Եվ հակառակորդը ուրախանում է, որ կարողանում է հաջողության հասնել, նա ներգործում է, նա ազդում է մարդու վրա, եւ որ մարդիկ տեղ են տալի։ Նրա անունը նաեւ հակառակորդ է։ Ինչու է հակառակորդ։ Որովհետև նա Աստծո կամքին, Աստծո խոսքին հակառակ է գնում եւ մենք էլ ենք հակառակ գնում։ Այն որ մենք պետք է այդպես անենք, այդպես չենք անում Աստծո կամքի համեմատ։ Ավելին անում ենք թշնամու կամքի համեմատ, չհասկանալով Սամսոնի նման։ Ես հիշում եմ, քանի եղբայրների Տերը ածիլված ցույց է տվել։ Անհավատարիմ եղբայրներ։ Եվ մի եղբոր, որ ընդհանրապես չէի մտածում իր վրայով։ Հետո եւ որ բացահայտվեց, հետո հիշեցի այդ հայտնությունը։ Եղբայրներ քույրեր, պետք է մենք զգուշ լինենք։ Նորից եմ ասում, կյանքի եւ մահվան պատերազմ է։ Դժոխքի եւ երկնքի մեջ պատերազմ է։ Թանկ հոգիները ուր են գնալու։ Որտեղ են անցկացնելու իրենց հավիտենությունը։ Ինչ ասում ավետարանը։ Հավատարմության համար տարբեր համարներ կա։ Հայտնության գրքում կա Զմյուրնայի եկեղեցում, որտեղ շատ նահատակներ են տվել։
այնտեղ կոչանում մինչև մահ հավատարիմ եղիր եւ կենաց պսակը պետք է ստանաս։ Մեզ միգուցե լուրջ փորձություններ ասպասվեմ ապագայի մեջ, լուրջ բաներ ասպասվեմ։ Գիտեք, կարող է թշնամին կարող է փոքր բաներից սկսում, գիտեք։ Մենք չմտածենք, որ մենք նրան, եթե մենք չենք տեսնում, նա չկա։ Նա այնքան կա, որ ես մի ժամանակ եւ որ կարդում էի Աստվածաշունչը, ես զարմացա, որ ինչպես Դավիթի նման անձնավորության վրա ազդեց, որ Իսրայելը հաշվի։ Անտեղի տարիներ քաշեց, անտեղի ժամանակ կորցրին։ Տեսեք, կողքից եւ որ մի բան ասում են, մենք մի պահ կանգ առնենք, միգուցե Տերը այդ մարդու միջոցով մեզ զգուշացնում է։ Հովհաննեսն ասավ, Տեր իմ թագավոր, ինչ կարիք կա, թող Աստված ավելի ավելացնի քու ժողովուրդը։ Բայց նա չլսեց։ Հետո հանդիմանվեց, հետո պատժվեց, հետո ինչքան կորուստ ունեցան։ Տեսեք, փոքր բաներ ենք համարում։ Աստծո խոսքը փոքր չի, Աստծո պատվիրանքը փոքր չի։ Եթե նա է ասել, սա շատ կարևոր է, եղբայրներ, քույրեր։ Եթե մենք չենք ուզում, որ մեր վախճանը ողբերգական լինի, մենք պետք է շատ ուշադիր լինենք։ Տարբեր զգուշացումներ կա։ Ամեն օր Տիրոջ վախի մեջ եղիր։ Ինչու է այս համարը գրված։ Ինչու է այլ նախազգուշացնող համարներ գրված։ Սամսոնը թեթևաբարո մարդ էր երևի։ Չէր գնահատում այդքան բանը։ Եվ տեսնում ենք, որ ողբերգական վախճան ունեցավ եղբայրներ, քույրեր։ Ցեք ավետարանը Երեմիա մարգարության մեջ 3-րդ գլխի 20-րդ խոսքից տես ինչի է նմանացնում։ Իրավցնե ով Իսրայելի տուն, ինչպես կինը իր երկանը անհավատարիմ կլա, այնպես էլ դուք ինձի անհավատարիմ եղաք կսե Տերը։ Տեսեք ինչի հետ ահա։ Եթե անհավատարիմ ես, սրա հետ է։ Այն կինը, որ ամուսնուն անհավատարիմ է, ասում է դուք դրա նման եղաք։ Եղբայրներ, քույրեր, մենք ունենք Աստված, որը մեզ հավիտենական սիրով է սիրել, որը խաչի վրա տառապել է մեր մեղքերի համար, որին մենք արժանի չէինք։ Սա մենք խոսքերով ենք ասում, բայց դուք պատկերացրեք կյանքով, որ Տերը թողեց երկինքը մեզ համար, թողեց դրախտը, թողեց այդ օրհնյալ հրեշտակների փառաբանությունը երևի, եւ իջավ կույսից մարմին քաղեց, եւ դառավ որպես մարդու որդի, մեղանչական մարմին քաղեց։ Նա ուներ ամենակարող զորություն, կարար շատ բան անի։ Մենք տեսնում ենք ավետարանի մեջ գրված է, որ եկան Հիսուսին բռնելու եւ հարցերին, ասավ ես եմ, ընդամենը մի բան ասավ ես եմ, եւ հետևի վրա ընկան այդ անձնավորությունները։ Մենք տեսնում ենք նրա զորությունը, նրա կարողությունը, բայց եւ որ բռնեցին նա որպես մարդու որդի, մեղավոր մարդու, որը արդար էր եւ սուրբ էր, զոհ եղավ խաչի վրա, որպեսի մենք կյանք ունենանք։ Նա արավ ամեն բան խաչի վրա, ասավ ամեն բան կատարվեցավ, ամեն բան, բոլոր պարտքերը վճարեց։ Այսօր արթնանանք, եղբայրներ, քույրեր, արթնանանք, մենք նախկինում ինչքան վրիպումներ, որ ունեցել ենք, բավարար համարենք, եւ լուրջանանք, եւ շատ լուրջանանք ապաշխարելու համար, եւ ապաշխարենք,
եւ գանք լման վիճակի, որ Տերը մեզ հավանի, ինչպես գրված է անապատի մեջ շատերին չհավանեց։ Այսօր էլ կարծում եմ շատերին չի հավանում Տերը։ Ուրանանք մեր եսը թողիշնի գետնին, հավասարվի գետնի հետ։ Մեր խաչը վերցնենք ու գնանք Տիրոջ, մեկանանք նրա հետ։ Նա արժանի է, մենք արժանի չէինք, մեզ արժանացրել է, բայց նա արժանի է ամեն փառքի և ամեն գովեստի։ Եղբայրներ, քույրեր, այսօր ժամանակ կա, հնարավորություն կա, չգիտենք երկրորդ հնարավորությունը վաղը կլի թե չէ, ով իր կյանքի վրա գարանտիա ունի վաղվա օրվա համար։ Ոչ մեկը չունի, դրա համար Աստված օգնականը լի եղբայրներ քույրեր, ով է այն հավատարիմ ծառան, որ Տերը դրել է, որ ժամանակին այն ինչի համար, որ Տերը մեզ կանչել է եղբայրներ քույրեր, մենք դրա մեջ լինենք, վերականգնվենք, ամեն հնարավորությունը կա, եթե սայթակած ես, եթե վրիպած ես, ճանաչիր քո մեղքը, արի Տիրոջը, Տերը կընդունի, որպես ինչպես անառակ որդուն ընդունեց։ Եթե մենք բաներ կա չենք անեմ, եղբայրներ քույրեր, գիտեք, աղոթում ենք, դու այդ կյանքի մեջ ինչքան ուզում ես աղոթ քարա։ Եթե դու Աստծո կամքի մեջ չես, եթե դու հետ քաշված ես, պառակտված ես, միաբան չես եկեղեցու հետ, եթե դու անհնազանդ ես, ինչ ես աղոթում։ Ով պետք է, Աստված չի լսի այդ աղոթքները։ Դրսի գործերը կարգի դիր, հետո տունը շինի։ Դու դրսի գործերը կարգի չես դրել, դու գումար չունես այդ տունը շինելու համար։ Դրսի գործերը կարգի դիր, հիշիր որտեղից ընկար Աստվածաշունչը։ Նոր այն ժամանակ մեր աղոթքները լսելի կլի, եղբայրներ քույրեր, մեր աղոթքները լսելի կլի, կհաստատվի մեր կապը։ Եթե այդ ծակոտ գուբը աշխարհն է, եթե այդ ծակոտ գուբը կարա լինի այսօր, մի մեծ վարակ կա, մեծ վիրուս կա, որը հեռախոսներն է։ Շատ քրիստոնյա չեն կարող ազատագրվեն դրանից։ Չեն կարող ազատագրվեն։ Ծակոտ գուբա, ջուր չի տալի, կյանքի ջուրը թողել են, ավետարանը թողել են։ Եղբայրներ քույրեր, Տերը օգնական լինի, ես չեմ կասկածում, դժոխքի որից է մի անձնավորություն պատրաստ կլի երկրի վրա, ամբողջ կյանքը չորեքթաթ մանկա, մենակ թե ազատվի դժոխքից։ Հասկանում եք ինչ ենք ուզում ասենք։ Այդ լրջությունը չկա, մարդիկ չեն պատկերացնում, այդ օրը շատ քրիստոնյաներ, շատ եկեղեցու անդամներ լսելու են, մեկդի գնա ինձանից ամեն անի, քեզ չեմ ճանաչել։ Ինչ ողբեր ա լինելու, ինչ լացեր ա լինելու, ինչ զղջումներ ա լինելու, բայց ուշ ա լինելու։ Քանի տարիներ հենց այնպես այդ տարիները մենք քամուն, ինչքան ժամանակ ենք քամուն տալի։ Ինչեր կամ ժամանակավոր ունայնությունները մեզ համար դարել է Աստված, մեր կուռքերն են։ Եվ Եզեկիելի մարգարության մեջ ասում է, ձեր կուռքերը ձեր սրտերի մեջ կանգնացրել եք եւ գիտեք թե ձեզ պետք է լսեմ։ Առաջնային բաներ ունենք, նախասիրություններ ունենք, բայց Հիսուս չհետաձգեց մեր փրկության հարցը։ Տերը օգնի եղբայրներ քույրեր, Աստված օգնական հասնի։ Եթե զգում բաներ կա, որ մեզ վերաբերվում է, կոտրվենք, խոնարհվենք եւ ապաշխարենք եւ ուղղվենք։ Եթե ոչ, ողբերգական կլի մեր վախճանը, եղբայրներ քույրեր։
Տերը թող օգնի, Աստված օգնական հասնի, եւ որ ուղղվի այս հարցերը, այն ժամանակ էլ ուրիշ կտրվածքով կաղոթեն։ Եթե ամեն բան կատարյալ դառնա, եկեղեցու մեջ բան չմնա, քարոզելու բան չմնա, այն ժամանակ էլ կփառաբանենք Աստծո ներկայության մեջ, կտենանք, որ ամեն բան լավ է, քարոզելու անհրաժեշտություն չկա, որովհետև ամեն բան նորմալ է, եկեղեցին կատարյալ է, սուրբ է, դուրս մնացած մարդ չկա։ Մենք պետքա ջանք անենք, ինչքան ոչ միայն մենք փրկվենք, հապա մեր շրջակայքը, մեր կողքինները փրկվեն, բայց պատճառը հիմնական անհնազանդությունը եւ անհավատարմությունն է։